Հնարավոր նորտարի և ցուրտ ծնուն, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։Թվականին մենք ծանոթացանք իրար հետ եւ մեզ տարբեր տեղեր տարակտա երեցկնոջը օգնեցիք, որ երեցկինը չդժվարանար տարբեր ճանապարհների խնդիր չառաջանար։ Դանիել Քերրի ջան, ձեր դուք եք օգնում երեցկնոջը, որ մենք միշտ տարբեր տեղեր գնանք, ուրախանանք, զվարճանանք միասին, անցկացնում ենք մեր օրը 2014 թվականը։ Շնորհակալություն եմ հայտնում, որ մեզ 2014 թվականը լավ տեղեր տարած։ Սաբան փրել այս գիշեր, ծարծե մատով պատանին նախշեր քաշել այս գիշեր։ Ուրախ լինենք միշտ ընդջնի հավ։ Որ ձեր նոր տարին բոլոր մարդիկ ջահել լուծեն, թող ձեզ բարին առաջնորդի, ուրախ լինեն սրտերը Հուսիկը ապաքինվի և սկսի մեր նման քայլել և ուզում եմ, որ Հովանեսս լավ տեսողությունը մեզ նման տեսնի, ես այդ ցանկությունը եմ ուզում և ուզում եմ, որ մենք միասին համբերաշ ընտանիքով սենց մեր հիասքանչ հատերի ընտանիքով մեր այցելենք տարբեր տեղեր երեցկինի և Անահիտի շնորհիվ և Դանիել Քերրի շնորհիվ։ Ահա, դիտել ես ինձ, միշտ շնորհակալ եմ։ Ասա, Հովանես։ Ես բոլորին մաղթում եմ, որ այս ծնունդը և ամեն ինչը անցնեմ, ես մաղթում եմ, որ բոլոր շատ լավ երջանիկ կնենք 2015 թվականին։ Այսօր այս տարի շատ ուրախանում ենք, շատ բաներ իմանանք մեր կյանքում։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, և ահա այս բոլոր գեղեցկությունը այս երեխաները Աստծո հայտնությունն են, Աստծո հնաշքն են, Աստծո սերն են, այլ ոչինչ մեծանում են Խելացի ու Անուշի, հուսամ, որ իրենք էլ վաղը իրենց զավակների համար են անելու, ուրիշի համար են անելու, իրենց կողքի եղած տկարի թույլի համար են անելու, համբուրում են բոլորին, միշտ հիշեք, որ Քրիստոս իմ և ձեզ համար եկա, որպեսի մենք էլ ուրիշների համար անենք, Աստված բոլորիս հետ։ Բոլոր բարի մաղթանքները ձեզ, կները գերգարչասեմ, շնորհավորում եմ ամանոր Եսուսը։ Ամեն, միշտ միասին լինենք, միշտ Դանիել Քերրին մեզ կարողանա բոլոր բարի ճանապարհներով մեզ տանել, հաջող։ Եսուս։ Ես ուզում եմ, որ
Եվ նորից ես իմ խոսքս ասեմ, որ ես անչափ իմ խորին շնորհակալություն եմ հայտնում մեր 7 տարի եւ ավել աշխատած երեց կնոջից, որ այսքան մեզ տանում լավ տեղեր, հաճելի տեղեր, սպառմունքներ ագտնում մեզ համար, որ մենք միշտ ուրախանան։ Մարիամ, մաղթանք ունես։ Ինչ կասես։ Անուշ լինի, բանը, շնորհակալություն։ Ինձ շնորհավորում եմ մամանորն ու ես ծնունդը եւ 15 թվականի առաջին տարին ամիսները։ Ես ձեզ շնորհակալում եմ։ Առաջին 15 թվականին եմ շնորհավորում եւ ձեզ մաղթում եմ առաջ եւ բոլոր երեխան երից ովքեր որ վանչուկի բոլոր երեխաները ովքեր որ Ոքե որ առողջ են, նրանք էլի տարբեր տեղը կիմանան, կգնան և նուսան շնորհակալություն եմ հայտնում երեց կնոջից, որով հետև մեզ տարբեր տեղեր տարավ 2014-ին, 2013-ին, շնորհակալություն եմ աղթում երեցքին ճան, ես բաներ չեի կարծում, որ 2014-ը ինչ մեզ հաճելի բաներ կստանա և կլինի։ Եվ ուր գնացիր 14 թվականին դու։ Ես 14 թվականին գնացի Մոսկվա և երեցկինը, որը մեզ Ցիանա Քուչկայայի դես երկեցի։ Եվ երեցկինը, որը մեզ Ուսիկի հետ, չէ, որը մեզ երեխաների հետ տանումա տարբեր տեղ է Տաթև, Սևան, Ճամբար։ Եվ լինում է Չիլինում և տարբեր տեխնիկային ներկայացումներ։ Եվ եկեղեցիա տանում ես ամեն կիրակի։ Եվ շաբաթօրերը մենք առանձին գնում ենք ընտանիքով եկեղեցի։ Ես շնորհավորում եմ բոլորին և ցանկանում եմ, որ բոլորի ցանկությունները իրականանան և իրանց բարի հրեշտակները, պահապան հրեշտակները միշտ լինեն իրանց կողքին։ Շնորհում եմ, որ Հուսիկը, Արսիկը և Սաթենիկը իրանք առողջանան։ Ապրես, ասեմ ես էլ։ Մեր ձեզ մեծ ավետի, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։